տասարի երկիրը ռեկովարաց նախագահի նկատմամբ այսօրվա իշխանությունը որ նախկինում ընդդիմություն էր հետ է բողականորեն ապելություն դաշնամանկեր սերմանում ես չեմ այն ամենայնիվ ասում որ ամեն ինչ իդեալական է ժամանակի հատվածում բայց ներկայացված մեգադրանքների հասարակական հանրային մեգադրանքների 90% -ը բացարձակապես կապ չունի այլ գործի հետ որը այսօր իրականացվում է այդ որ ներկայացված է եւ 2 տարի է շուրջ Հանրապետության երկրորդ նախագահային նկատմամբ իրականացվում է ցեղյական վրեժխնդրության եւ քաղաքական եւ անձնական հարցության մեջ բարդի գործողություն այսպես կոչված եւ փորձը արվում այս ամենը խողարկված ձևով ներկայացնել իբրև թե արդարադատության իրականացում։ Սա բացարձակ այլևս կապ չունի արդարադատության հետ։ Այն ամեն այնի վերադառնալով իրավական հարթությանը պետք է հartsnagrenk, որ եթե այդ նույն տرامաբանությամբ, ինչ տرامաբանությամբ որ փորձում է տվյալ հազությունը հատուկ քնչական ծառայությունը կրեական օրենսգրքի 301 մեկ հոդվածը megen նմանបានել այդ նույն megen մշրանակներում այսօրվա իշխանությունը նիկոլ Փաշինյանից սկսած ավարտված նույնիսկ որովե առանձին կառավարման մարմնի ղեկավար կարող է ինքը ներկայացվել որպես համատարական կարգի տապալող մեկ երկու օրինա կարող են վերել որ ավելի բարձ լինի տեսեք շատ հստակ ամրագրված օրինակ համանդրության պաշտպանող հոդվածում որ օրենքները պետք է համապատասխանեն համանդրության ենթաօրենսդրական ակտերը օրենքների եւ ասում է որ այս խախտումը այսինքն եթե չի համապատասխանում եթե այդ մեկնաբանության դրամաբանությամբ գնանք ինչ որ դատախազությունն ու հատուկ քննչական ծառայությունը անում ուրեմն իրենք համանդրական կարգ են տապալել ը զա абսուրդ է իհարկե, ան շուշտ է абսուրդ է, որովհետեւ չի կարող եթե ընդհանուր զրական ակտը հակասում է համանadrությանը կամ օրենքին, դրա տرامբանական վիճարկման եւ վերասման խնդիրը կա, չես կարող ուղակի նման լայն megenնաբանման միջոցով մեգադրանք ներկայացնես։ Այդ կերպ ասած, այս տرامբանության շրջանակներում Այսօրվա իշխանությունը, հատկապես քաղաքական իշխանությունը պետք է գիտակցի, որ չի կարելի օրվա հրամայականից իրենց ներքին բային ազնական շահից ելնելով հանձնարարել այդպիսի լայն մեկնաբանությամբ առաջնորդվել։ Այդպիսի առաջնորդումը բերելու է հետագայում պերմանենտ անընդհատ այս կամ այն իշխանության, ներառյալ այսօրվա իշխանության եւ եւ երևի թե առաջիներտն այսօրվա իշխանությանը առընդած համանդրական կարգի տապալման մեջ մեгаդրանքներ ներկայացնելուց։ Սա երկրի ناوی զարգացման առաջընթացի տեսակետից սարսափելի մի իրավիճակ է առաջացնում։ Եվ երկրորդ կարևոր բաղադրիչը էստեղ։ Սկզբունքային նշանակություն ունի այն, որ հասկանալով քաղաքական իշխանությունը որ այն ամենայնիվ համանդրական դատարանը որ պետք է վերսկսի արդեն այս գործը եւ երկու խորհրդատվական կարծիքները հիմքում դնելով պետք է կայացնի որոշում գործադրում են իրենց ճշմարան գործիկը որ հետեւողականորեն փորձում են, են վերածնել այս համանդրական դատարանը որը պետք է կայացնի այդպիսի որոշում սա հենց ինքը կրեական նոր եսկեսկով բաժյալի արարքային ինչ որ էսով քաղաքական մեծամասնությունը կատարում է, հա, երեք մասնավորապես ճշդանալության մեջ է, է դրվել համայնադրության փոփոխության նախագիծը 213 հոդվածը, որով փաստորեն փորձում են այսօրվա համայնադրական դատրանի կազմը վերացնել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ տարական նույնիսկ նվազագույն իրավական գիտելಿಕೆಯ տեր անձը, ինքը պարտավոր է լինել գոնե ազգային ժողովի պատգամավորը, պետք է հասկանա, որ իրենք դերևս ունեն ուժի մեջ մտած ազգային ժողովի որոշում եւ նախագահի հրամանագիր, երբ որ նշանակվաց է ապորինի ճեվով իհարկե, համադրության հարակվում։ Հիմա իրենք նույն հոթվածում շրջանառության մեջ են դրել մի նախագիծ, որը ուզում են հիմա լես նախագծով այդ հոթվածը փոփոխել։ Ավարտված նրանով, որ այս արակ Գործողության վարկակցողը իրեն հենց ցույց են տալիս իրենց ցանկությունը ամեն գնով հասնել նրան, որเปզի մեկնաբանություն կամ համանդրության համապատասխանության կոնտեքստում համանդրական դատարանը չկարողանա օբյեկտիվորեն գնահատել եւ տալ հստակ դիսկորոշում։ Իսկ ես բահդրության դրությամբ իմ կարծիքով համանդրական դատարանը բոլոր հիմքերը ունի Ավելին պարտավոր է տալ հստակ դիճ կորոշում առայն, որ այո, 300.1 հոդվածը, այն megenabam-ը եւ այն motetsmamp, որ ներկայացում է մեгаդրող կողմի կողմից, չի կարող համապատասխանել համանդրությանը։ Այն խախտում է ոչ միայն օրենքի հետադարձության կանոնը, գիրարման հետադարձության արգելքի կանոնը այլ նաև խախտում է մարդու հիմնարար իրավունքը, այն չի կարող այնքան լայն մեկնաբանվել, ինչպես որ ներ, ներկայացում կամ մեկնաբանում է տվյալի խազությունն ու հատուկ հնչական ծառայությունը պետք է կոնկրետացվի, ինչի մասին իդեպ խոսել է նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանը նույնպես, եւ վերջին հաշվով 301.1 հոդվածը իր համանադրայ իրավական եւ քրեայ իրավական առումով հստակ պետք է ունենա կանխատեսելիություն, որոշակյություն, ճշգրտություն, բարձրագույն աստիճան, որբեծի հետագայում նույնպես որևէ մեկի մտկով չանցնի չարաշահելու այս հոթվածը։ Եվ ես հույսով եմ, որ մեր քաղաքացիները հատկապես նրանք, ովքեր որ ում համար որ այն ամենայնիվ այս հնչեցարձ տեսակետը կարող է անկալելի չննել կամ ընդունելի չննել մեկ բա մտածեն հասկանան ի վերջո européenne չէ որ դու պետք է որոշում կայացնես կոցանկացած որոշում եւ այնել համանահդրական համանահդրության պահպանվող արժեքների պաշտպանության տեսակետից հանրապետության ղեկավար անձանց իրավունքների ու պարտականությունների համադրման տեսակետից երկրաժամկետ հետեւանք ունեցող գործողությունը չի կարելի պարզապես վարքանական, ժողեական, իշխանության մաղձը վերածել կոնկրետ պատասխանատվության միջոցի։ Էնպես որ հասարակական ակտիվ հactivացնել կոչ եմ անում ու խնդրում, որբեզի ողջամտորեն մտերանés արծին, ոչ թե էմոցիաներով շարժվեն, այլ հստակ իրավագիտության եւ պարզագույն դրամատաբանության համադրմամբ համադ համադ գալ համադ համադ հանգելային եզրակացության, որ Ա, այն գործողությունը, որ իրականացվում է երկրորդ նախագահի նկատմամբ, պետք է դադարեցվի։ Այստեղ չկա ոչ իրավունք, ոչ իրավ և, իրավաբանություն։ Այստեղ կա ընդամենը քաղաքական ու անձնական վրեժխնդրություն, որը որը առաջ պետք է ողակի, նաև քաղաքական ղեկավարությունը ներկա, դիտաքտի ու հետ կանգնի։ Սա կլնի լավագույն լուսումը եւ որը հնարավորություն կտա հասարակությաննэл վերադառնալ ավելի համերաշխ միջավայր միջավայրում իրենց կենսագործունեությունը շարունակելու տրամաբանության մեջ